Ajam tem de hrabirem mestobia patrakem vajrani dunorem baron Gregoar Tarustă. Vă vesti pe canterii din forță. La mulțe care din mele. Ariergo, Kalinuin Aisbisiserut, Abahogor Sub Geraguină, Ușteganu, Bidizazani, Masisi Lerambra. Susi Anună, Iebesopiană, Ancarterior Exalafază. Susin, Յուրականցյուր հայու համար հպարտության, բարձանքի, հայավայել խիզախության նշանապանն է։ Յուրականցյուր հայ Շուշիով գբարձենա, գհպարտանա։ Շուշին խորհրդանիշն է նաև հաղթանակի։ Շուշին նաև խորհրդանիշն է հայու, հայրուն ու բանձարի ավակային։ Մեսրոպյանը Շուշիին հետ միասին, Շուշիի շունչով ներշնչված գերդե նորանոր նվաճումներ։ Թույլ տվեք, որ համեստ չլամ այսօր։ Թույլ տվեք, որ համապատասխան այսօրվան ելույթին ելույթ ունենամ նաև ես։ Հպարտ եմ յուրականչյուր Մեսրոպ Յանականով, հպարտ եմ ծաղիկ դասարանեն մինչև բժիշկին, ճարտարապետին, համալսարան ավարտին, հպարտ եմ և ուրախ, որովհետև ես կտեսնեմ մեր ապագան, մեր ժողովրդի ապագան, հատկապես դիպանա հայության ապագան, հայրուն ու բանձարի։ Այդ ժողովուրդ մի վտանգվի մեր ապագայով։ Մեր ապագան գայուն է, քանի կա այսպիսի սերունդ։ Եթե Շուշիի մեջ զենքով պատասխանեցին դժնամիին, այսօր արվեստով, քրիչով, ուսումով, վկայականով է, որ կպատասխանե դժնամիին։ Մենք վճռած ենք այս սիրելի երկրի մեջ, լիբանանի հայրենիքի մեջ, ապրիլ հայորեն, ապրիլ ճակատապարծ հայորեն և համայն մարդկության ցույց տալ, ով է հայը և ինչ է հայուն առատերությունը։ Հետևաբար, մենք այսօր այս մեկուկես ժամվան ընթացքին վայելեցինք Մեսրոպ Յանավայել ելույթը։ Մեսրոպյանը, որ այսօր 79 տարեկան է, շուտով պիտի տեղակոխե 80 ամյակը։ Իմ հանդիպումներուս ընթացքին մեր սիրելի բարոսույցներուն հետ, Ըլլա Ցարինին, Ըլլա Ահոյին, խոստացա իրենց, որ հարաճիկա տարի 80 ամյակը պիտի Ըլլա բոլորովին դարբեր, բայց ես հիմա մեկ բամը վահանջեմ ձեզ մեր, եթե ոս 70 անհատներ կան, 80 ամյակը գբահանչե 80 մեսրոպյանականներ։ Սիրելի ծնողներ, այլ ես սեզի գոչում եմ։ Անդրադարձակ պամը, չախչախիչ մեծամասնությունը իկական սերի գբատկանի։ Ես գիտեմ, որ մեր մշակութային բոլոր միություններու հատկապես բարախունտներու մեջ իկական սերն է դիրապետովը, հարկանքները շապոբա մեր իկական սերին։ Բայց նաև մենք ուզենք տղամարդիկ, որ միանան և հասմանա այս խումբը։ Ոչ ուղեմ ձեզ մեր յուրականչյունին սիրելի ծնողներ, հատկապես որ նաև քաջալերեք, թիկունք ընկնիք, որովհետև իսկապես այս մերկես ժամը, որ մեզի մատուցեցին, հրամցուցին, վայելքը, ոգևորումը ապրեցան, բայց այսօր երկինգար խիզախ, նվիրյալ, առակյալներ պարին ամբողջական իմաստով։ Գիշերն ու ցերեկը խառնեցին, բայց գիտեք ինչ է քաղնիկը։ Քաղնիկը սերն է, սերը հայ արվեստին հանդեպ, այս բարակային հայ բարին հանդեպ։ Եվ
Եվ այս սիրո թարգմանը, խոսուն հարազատ թարգմանը այսօր կդայանա Սարին Արդինյանի մեջ։ Ես շնորհակալություն բարակիչ է, բայց գերելի դուք կհասկնաք, ես ամբոպեմ մեր ամբողջ երախտագիտությունը։ Շնորհակալության վսեմակույն խորհրդանիշը ձեզի կփոխանցվի, սիրելի Ակիտա, սիրելի Սարին և սիրելի Ավո։ Ձեր բացի դատար, ամբողջ տարին շարունակ շաբաթական տրության, մինչև ուշ գիշերները, արգելիներ, մինչև ուշ գիշերները Սարին ու Ավոն և այս ամբողջ խումբը, պահանքը, որ նաև ես յուրաքանչյուրով կբարձենամ, իրենց համալսարաններին կավարդեին համալսարանը գուկային հոս, աշխատանքեն կավարդեին գուկան հոս, և մեր մատղաշ այս ամմեծ սերունները, որ բաղ մի դիտարնան մեկական արգեստավար բարողներ, հետևաբար, ինչս են, ձեզ մով ուրախ են, խեն տրլալու աստիճան, ձեզ մով հպարդ են, շարնագեցեք երդը, օն հարաշ, մենք միասնաբար, որ գերդազ են 1918-ի մայիս 28-ը, մենք որ Սարդարավագը գերդով ժողովրդի շարավիրներն են, ժարանգորդներն են, թորներն են, մենք որ հերոսական Արցախ ազատագրեցին, մենք այսօր նաև միասնաբար ձեր գիտալով Լիբանահայության անունը քարծը պիտի պահենք, և ինչպես որ դու լսիր, թե զարգեք ու զարգեք, անպայման որ Սուրբ Երակույնը միասնաբար պիտի ձազանի Արարատ Տեղան Հակատին։ Սարինին և Ավոյին կողքին ես ուզեմ մեծ շնորհակալություն հայտնել բոլոր անոնք, որոնք պատկանին Մեսրոպյանի մեծ ընտանիքին, կուլիսներու ետին, վսեմ աշխատանք տալի, ըլլանանոնք դեսչական կազմի անդամներ, ըլլանանոնք հարգելի ուսուցիչներ, ուսուցչուհիներ, մեր սիրելի հնդես մայրիկները, մեր սաները, աշակերտները, նախկին սաները, բոլորը մեկ դեպված հսկայական աշխատանք տալի, ձեր բոլորին դայտեմ շնորհակալություն, ձեր բացի դատար, մեր հանդիպումն է հարաճիկա դարի, առաջ Աստված, ձեզի մատուցելու համար նորություններ, ձեզի մատուցելու համար Մեսրոպյան ավայել 80 ամյակի աննախընթաց ելույթը։ Ամեն տարի այս օրերում շնորհակալություն ձեզի ծնողներ։ Ուստի երկրի քաղաքացի բարեն, Պարգունը։